Մարմին ջան, խնդրեմ ներկայացնեք։ Քաղաքային հարկերի անդամներ, հարկերի մեկաներ, տեղական զարգացման հիմնադրամի շրջանակում հայտերի ներկայացումը ծրագրի մասնակցությունը պետք է հաստատվի ավագանու կողմից, իսկ հայտի ընտրվելու դեպքեր առանձին կամ գործընկեր կառույցների հետ միասին ներկայացվող բոլոր ծրագրերը Խնդրեմ քվեարկություն կողմ, դեմ, ձեռնպահ չունեմ։ Հերթով ասեմ, առաջին ծրագիրը բանական համարին երկրորդ ծրագիրն է վերաբերվում, հիմա առաջինից սկսեմ։ Ճիշտ չէ գնահատում իրավիճակը, հա։ Ու ես նախ կհորդորեմ, որ ջան, 2 տարի չի տևելու մեր կյանքը, 2 տարուց հետո էլ է շարունակվելու։ Բոլորիս կյանքում ենք, բոլորս իրար հանդիպելու ենք, իրար երես ենք նայելու։ Որոշումը ձերն է, ոնց որ ձերն է քաղաքական որոշում հիմա, ասենք, ես տեղյակ եմ, որ նրանցն էլ է քաղաքական որոշումները։ Հիմա ոնց կքվեարկեք, կքվեարկեք։ Ես ասում եմ, որ բոլոր հարցերին դեմ ենք քվեարկելու։ Մենք երկու նստաշրջան ա որ սպասում ենք։ Եթե մեզ համար քաղաքական խնդիր էր իրանց մանդատազրկելը, դեռևս հուլիս ամսին կմանդատազրկեինք։ Դա քաղաքական որոշում չի։ Այդ թող գաղտնիք չլինի, եթե քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից կգտնեք ավագանու անդամը, որ մեկ նստաշրջանի ընթացքում չի մասնակցի նիստերի մեծամասնությանը, ես ձեզ խոստանում եմ, այդ մարդու պրոցեսը նույնպես կսկսենք։ Մարդը եթե չունի ավագանու անդամի կարգավիճակ, իրանց համար դա կյանքի խնդիր է։ Եթե իմանանք, տենց է, չենք զրկի, բայց դուք տենց եք ներկայացնում ախր։ Մենք էլ ընդամենը ասում ենք հետևյալը, եթե դուք ունեք պարտավորություն կատարելու, բարի եղեք կատարեք, եթե չեք կատարում, ես այս օրինակը բերել եմ ճիշտն ասած։ Նույն բանն է, եթե դու ունենաս աշխատակից, իհարկե ավագանին առայժմ չի վարձատրվում, բայց եթե նույն բանն է ունենաս աշխատակից, որը աշխատանքի չի ներկայանում, ասես հա դե լավ, քաղաքական բոյկոտ ա, թող չգա, ես էլ իրան վարձատրեմ, դե դա, չգիտեմ, աբսուրդի ժանրից է։